Հիմա ես բացելու եմ նամակ ու հետո կպատմեմ ես նամակի պատմությունը, հետո անդրադառնալու եմ Woman Suzy Yedigaryan-ին, հետևորդ, իմ հետևորդներից էլ չի ընդհանրապես, բայց այսօր ինձ նամակով գրել էր, ես դες կկարդամ իր նամակը, ցույց կտամ իր նկարները եւ edge-ը, բայց սա ավելի կարևոր է, նա երկրորդական հարց է ընդհանրապես։ Հիմա բացում նամակը ու կարդալու ենք միասին։ Ես գիտեմ ինչ այնտեղ։ Մեկ ամիս սպասում եմ ես նամակին, բայց կա երկրորդ մասը։ Ողջույն Նարինե ջան, ես նայում եմ։ Ողջույններս բոլորիդ։ Լուսինե ջան, բարի երեկո, Մաշ ջան, բարև, Հասմիկ ջան, բարևներ։ Հուսով եմ բոլորս ճանաչում ենք այս զինանշանը։ Տեսեք, ներքևի մասում ստորագրություն, ահա։ Հիմա ես ընթերցում եմ ձեր համար սա։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար։ Ուրեմն սա նախարարության նամակ է, որը ուղարկվել է 2016 թվականի ամսի 27-ին, 05-րդ ամսի։ Ուղարկվել է ԱՄՆ-ի բնակիչ, հետաքրքիր է, չէ՞, մարդկանց տեսակ կա, որ 3 անգամ զանգում ա, դու անջատում ես մեկա, ինքը 4-րդ, 5-րդ։ Այդ ժամանակ ես ավելի եմ նյարդայնանում ու ընդհանրապես չեմ պատասխանում այդ զանգին, անգամ եթե ժամանակ եմ ունենում, որովհետև զանգելուց առաջ կարելի է, չէ՞, մի հատ հարցնել, ազատ եք, կամ եթեր եք անում, կամ չեք անում, կամ երբ է հարմար։ Այ հիմա չեմ պատասխանի էլ այդ զանգին։ Նամակը Պաշտպանության նախարարի կողմից ուղված է Ամերիկայի Միացյալ Նահանգների բնակիչ մեր հայ Հարություն Ստեփանի Գելեջյանին։ Հարգելի պարոն Գելեջյան, սիրելի հայրենակից, սույն գրությամբ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը ձեր կատարած 100,015 ԱՄՆ դոլար նվիրատվության համար, որը մեզ հասավ այսօր մայիսի 27-ին։ Ձեր այս առատաձեռն նվիրատվությունը կարևոր նշանակություն ունի հայոց բանակի կարողության ավելացման համար։ Խնդրում եմ նկատի ունենաք, որ ձեր տրամադրած գումարն օգտագործվելու է անհապաղ, լիովին ու ամենաբարձր արդյունավետությամբ մեր հայրենիքի պաշտպանության կատարելագործման համար, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ, ձեր հետագա հետևողական ու հարատև գործակցության ակնկալությամբ և հարգանքով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սերյան Օհանյան, և Սերյան Օհանյանի ստորագրությունն է։ Շատ ուրախ եմ պարոն Բ. Վարդանյանի կողմից ձեր մասին ստացած հայկիրճ ծանոթության համար և հուսով եմ, որ մեր ծանոթությունը կընդարձակվի։ Սա Սերյան Օհանյանի նամակն է, և ես ձեզ ուզում եմ, որ ցույց տամ մքացված տողերը անհապաղ, լիովին ու ամենաբարձր արդյունավետությամբ բառերը մքացված են, այդ։ Տեսնում եք, չէ՞, երևի սիրելիներս։ Ծրարը բացեցինք միասին, ինձ ծրարը Ամերիկայի Միացյալ Նահանգներից փոխանցել է Հարություն Գելեջյանի ընկերը։ Այստեղ 100,000 դոլարի մասին էր խոսքը, որը մեր հայրենակիցը նվիրել է հայոց բանակին 2016 թվականին, բայց ես ունեմ տեղեկություն, որ նա ոչ թե 100, այլ 200,000 դոլար է նվիրել, սա ընդամենը 100,000-ի մասով էր նամակը, շուտով կգա նաև մյուս 100,000-ի մասով նամակը։ Եվ այդ նույն ժամանակահատվածում մեր շատ հարգելի Հարություն Գելեջյանը ևս 100,000 դոլար ուղարկել է Երևանի Պոլիտեխնիկ ինստիտուտին։
Դրա մասին կխոսենք մեկ այլ մասով, մեկ այլ եթերով, երբ որ ես Պոլիտեխնիկից կունենամ արդեն բացատրություն, թե որտեղ է օգտագործվել այդ 100.000 դոլարը մեր Հարություն Գելեջյանի կողմից նվիրատվություն արված Հայաստանի Հանրապետության Պոլիտեխնիկ ինստիտուտին և 200.000 Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը Սերյան Օհանյանի դեմքով։ Իսեր աստու, ես ոչ մեկին այս պահին դեռ ոչ մի բանում չեմ մեղադրում, բայց Հարություն Գելեջյանի ընկերները ուզում են փաստեր։ Արդյոք այդ 200.000 դոլարը, այս պահին 100.000-ի մասով ունենք փաստաթուղթ, նամակ, արդյոք այդ 200.000 դոլարը օգտագործվել է բանակի վրա։ Եվ ինչ է արվել այդ ժամանակ բանակում 2016 թվականին։ Եվ իհարկե ես սա այս ինֆորմացիան ունեի արդեն 1 ամսից ավել եւ դիմել եմ անվանական չեմ ասի, ում դիմել եմ մեր իշխանական թևի պատգամավորներից մեկին, արդեն նաև երկրորդին, որպիսի որևէ կերպ այս հարցը բարձրացնեն, որտեղ որ անհրաժեշտ է։ Բայց արձագանքներ չկա, ինչ որ խղճուկ նամակի պատասխաններ եմ ստացել, ու դրա համար որոշեցի, որ ուղիղ եթերով ես պետքա բարձրաձայնեմ այն հարցը, որը իմ սփյուռքահայերը, որը այն մարդիկ, որոնք ունեն շատ-շատ դեռ ինֆորմացիաներ թաքցված, որոնք իհարկե իմ միջոցով նորից կբարձրաձայնվի, պետքա բարձրաձայնեմ ուղիղ եթերով, որպեսզի սրան փորձեն ուշադրություն դարձնել։ Եթե որևէ մեկին հետաքրքրեց պատկան մարմիններից այս նամակի բովանդակությունը, պատասխանը, ինչ ա եղել այս գումարները, արդյոք բանակի վրա է ծախսվել, չի ծախսվել, եթե չի ծախսվել, ապա ինչի վրա է ծախսվել, փաստ էր սրա համար։ Եվ արդյոք այս համարակալված նամակը կա այս պահին արխիվում Պաշտպանության նախարարության։ Ես որպես իրավաբան ինձ շատ հետաքրքիր է, արդյոք այս նամակից ունենք մենք արխիվում երկրորդ օրինակը, չէ՞ որ նամակները պահպանվում են երկար ժամանակ, իսկ եթե դա վերաբերվում է Պաշտպանության նախարարությանը, ապա շատ ավելի երկար պետք է ինքը պահպանվի։ Ես ձեզ փոխանցեցի ցանկություն շատ լավ հայի, որը երկար ժամանակ փորձել է Հայաստանի կողքը լինի ֆինանսապես, հոգեպես, սրտով, եւ ինչ կարողացել է արել մեր երկրի համար։ Երբևէ չեմ լսել ոչ մի տեղ Հարություն Գելեջյանից շնորհակալություն, երբեք չեմ լսել ոչ մի տեղ բարձրաձայնվի այս անուն ազգանունը Հարություն Ստեփանի Գելեջյան։ Հետաքրքիր է, ասենք, ինչ կերպ ենք մենք շնորհակալություն ասում են մարդկանց, ովքեր միշտ մեր կողքն են եւ ոչ մենակ հոգեպես, ֆիզիկապես, այլ նաեւ ֆինանսապես։ Արդյոք նրանք արժանի չեն շնորհակալություն բառին։ Արդյոք նրանք Պաշտպանության նախարարության կողմից արժանի չեն որևէ պատվոգրի, որևէ նվերի, որը կ մեծ ուրախություն կպարգևեր այն հային, որը իր անձնական միջոցներից ոչ 50, ոչ 100, ոչ 200, ոչ 5000, այլ 200.000 դոլար ուղարկել է Պաշտպանության նախարարությանը 2016 թվականին եւ 100.000 ուղարկել է Պոլիտեխնիկ ինստիտուտին։ Սպասեմ արձագանքների։ Սա այս մասով, հարգելիներս, նամակը գնում է նորից ծրար։ Եվ եթե որևէ մեկին պատկան մարմիններից կհետաքրքրի այս նամակը, ես կարող եմ փոխանցել։ Խնդրեմ, սա հատուկ ուղարկվել էր Ալինային բարձրաձայնելու համար։ Սա այս մասով, հիմա անցնեմ մի այսօր հետաքրքիր նամակ եմ ստացել, տեսեք ու ոչ իմ հետևորդներից, մեկը ինձ գրում է այսենց մի բան։ Ես ուղղակի քանի որ հոգնել եմ սենց հիմար բաների կարդալ ու պատասխանել, հիմա դուք տեսեք։
Մեկը ինձ գրում էր, որը պետությունից նեղված էր եւ այլը եւ այլը, ինձ ուղարկում ա Woman Manuel-ի եթերները, ես ասում ինչի ես ինձ սրան ուղարկել։ Սա ինձ գրում ա, որ վիրավոր տղերքին պետությունը չի օգնում։ Հիմա ես ցույց տամ ով է այդ գրողը, այս մարդն ա, այս կինը, տեսեք։ Հիմա ես իրա age-ը ցույց տամ, խնդրեմ։ Եվ հիմա բոլոր նրանք, ովքեր ապուշ նամակներ են գրելու, ես այս հենց մեկ առ մեկ ցույց եմ տալու դրանք։ Հիմա ես կարդում եմ իրա գրած ցնդաբանություններից։ Մարդը գրում է սենց. Դուք մեր անունից մի խոսացեք, երբ որ ես իրան ասում եմ, որ պետությունը ինչով հնարավոր է օգնում, այ եւ այլ եւ այլ սենց բաներ, կամ ասում եմ դու ընդհանրապես ինչ ես հասկանում այդ ամեն ինչից։ Մարդը ինձ պատասխանում է՝ դուք մեր անունից մի խոսացեք։ Մենք էլ ձայնի իրավունք ունենք։ Մենք դուք չեք, մենակ դուք չեք, որ կարակ խոսակ, կարծեմ ես դույով չեմ դիմել ձեզ եւ այլը։ Տիկին, ընկերուհի, մորքուր, ես չգիտեմ դով ես, իսկ ինչ որ մեկը քո բերանը փاگելա, չի թողում խոսաս։ Իսկ կարո՞ղ ես քո վերանը բերել եմ, սկոչել եմ, չեմ թույլ տվել խոսաս։ Այդ դու այդ քո հեռախոսը դիր ու սկսի խոսալ։ Ո՞վ է քեզ խանգարը։ Ու քեզ ո՞վ է իրավունք տվել, որ դու իմ ժամանակը խլես քո հիմար բաներով։ Ես ինչի՞ համար եմ նկարը ցույց տալիս, եւս մեկ անգամ ցույց եմ տալիս։ Ինքը ինձ ասում է, որ իրան դիմել են շատ վիրավոր տղաներ ու ինքը շատ վիրավոր տղաների օգնել է։ Բոլոր վիրավոր տղաները, ովքեր դիմել են այս անձին ու ինքը իրան օգնել է, ինձ գրեք, խնդրում եմ, անձնական նամակով, ունեք իմ հեռախոսահամարը, զանգեք ինձ ու փաստերով ասեք, որ այս մարդը դուք դիմել եք իրան, ճանաչում եք եւ ինքը ձեզ օգնել է։ Բոլոր վիրավոր տղաները, ովքեր դիմել են այս անձին։ Նայեք, իսկ ինչ վերաբերվում է իմանալուն ու չիմանալուն, մարդիկ դիմում են ինձ վիրավոր երեխեքի հարցով ու ես օգնում եմ ինչքան որ կարող եմ։ Իմ երեխեքի բերանից կտրում տալիս եմ, ես պարտավոր եմ, բայց պետությունն էլ է պարտավոր, այդքան դղյակներ ունեն, ինչ են արել, էլ ինչ։ Ես չհասկացա, ով դղյակ ունի։ Եսի նախկիններից է խոսում, ներկաներից է վիրավորված, ես չեմ կարող հասկանալ այս մարդուն, ու իր երեխու բերնից կտրելա, որ վիրավոր տղային ա տվել։ Հարգելի վիրավոր տղաներ, խնդրում եմ, եթե այս մարդը իր երեխու բերնից կտրելա ձեզ ա տվել, դուք դիմեք ինձ, մենք փորձենք այդ վերականգնենք այդ կորուստը այս մարդու, որ այսինքն ինչ չգրեն, մեր երեխու բերանից կտրել ենք, տվել ենք իրան, այսինքն այդ ինչ ուներ ինքը, որը լը կտրե տվելա ձեզ։ Ես ապշած եմ ուղակի։ Ես սպասելու եմ, որ ինձ դիմեն այն տղաները վիրավոր, ովքեր այս մարդուն, այս կնոջը օգնություն են խնդրել սրանից։ Ես ինձ վատ եմ զգում, եթե վիրավոր տղերքի մասին այսպես խոսում են, կտրել ենք մեր բերանից։ Մի կտրեք, պահեք ձեզ ձեր կտորները, որովհետև այս պետությունը հնարավորության սահմաններում օգնում է իր վիրավոր զինվորին, հնարավորության սահմաններում, ու ասեմ ձեզ, այդ հնարավորությունը շատ տարբեր է ապրիլյան պատերազմի ժամանակ վիրավորվածների օգնելու սահմաններից, շատ տարբեր է Արցախյան պատերազմի ժամանակ վիրավորված կամ զոհված տղաների ընտանիքներին օգնելու սահմաններից, շատ-շատ տարբեր է։ Իսկ եթե որևէ մեկը դեռ քորը չի տեսնում այս պետության արածը վիրավոր զինվորների եւ զոհված տղաների ծնողների համար, ես ուղակի ապշած եմ։ Ես չեմ ասում, որ նրանք շատ ավելիին են արժանի, քան արվումա, բայց արվումա այնքան, ինչքան որ հնարավոր է անել պետական ռեսուրսներով։ Եթե հնարավոր լիներ անել ավելին, ապա պետությունը կաներ ավելին, ու այս կարգի բամբասկոտների կարիքը չէր զգացվի։ Այս սրա մասին իմ կարծիքներ, անցանք այս ռայջը։ Հիմա կարդամ ձեր նամակները, հարգելիներս, ընտրություններից խնդրում եմ հարցեր չտաք, որովհետև չգիտեմ էլ ինչ ասեմ արդեն։ Իրոք չգիտեմ ինչ ասեմ։
Ստեղ մարդկա գրում է շատ բան են կա, չի հասցրեցի կարդալ ճիշտն ասած։ Ա, ճիշտ ասում։ Մենք սրան դուք տեսակ, չէ՞ էջը։ Իրան անձամբ գրեք, ասեք գրի անուն ազգանուններ, թե ում ինչ է սարել։ Հիմա ուզում եք ես հերթով անուն ազգանուններ սկսեմ կարդալ, թե ում ինչ եմ արել վերջին երկու ամսվա մեջ։ Ուզում եք կարդալ։ Արդյոք այդքանը կարա, որ ուզենամ կարամ կարդամ։ Կարամ սկսեմ Արարատ քաղաքից։ Քաղաքները կասեմ, անունները չեմ կարդա տղաներից։ Քաղաքները կասեմ, Արարատ քաղաք, Ավշար համայնք, Զոդի բանավան, Արարատ գյուղ, Մասիս, Լիճք, Մարտունու, Ձորագյուղ։ Շարունակեմ։ Մինչև անգամ Ջերմուկ ածկվում։ Հավատացեք անուն ազգանուններն էլ այս պահին, քանի որ բլոկնոտը իմ մոտ է, ես բոլորը որտեղ որ գնացել եմ, այսենց գրել եմ անուն ազգանունները, երբ եմ դուրս գալու, ինչ եմ սկսելու անել։ Մի րոպե, ես հիմա բացեմ այս վերջի գրածները։ Հա, այնտեղ մոռացա ասել Թայթան, Մարմարաշեն, վերջի գնացած տները։ Անուններ չեմ ուզում ասեմ, տղաները իրենք գիտեն ու ինձ նայում են, նաև ծնողները։ Չգիտեմ, Ժողովուրդ ջան, շատ վատ է, որ սենց հիմար բաներ են անում, հետո բողոքում են ամեն մի լացիրակի մոտ, թե Ալինան զանգում ենք կամ գրում ենք կոպիտ է պատասխանում, բա ես ինչ ձև պատասխանեմ սրան, հելի միատ ասեք, ինչ ձև։ Ու այս կատեգորիայից կարան օրը մի 50 հոգի գրեն, ինչ ձև դրանց պատասխանես, օրդ փչացնես, ինչ որ սենց չձևավորված, չհաստատված մարդկանց հետ խոսելով, պատասխանելով, չէ, իսեր Աստծո, նայ ես աշխատավարձով չեմ աշխատում, եւ ես եմ որոշում, ում կուզեմ կպատասխանեմ, ում չեմ ուզի, չեմ պատասխանի, ինձ ոչ մեկ չի կարա պարտադրի, հանկարծ փորձի ինչ որ բան թելադրել, կամ ես սենց անեմ, նենց անեմ, սրան լսեմ, նրա չկա տենց բան, ես եմ որոշում կայացնողը, եւ ոնց կքթնեմ ճիշտ, նենց էլ կկայացնեմ իմ որոշումը։ Այդ մեկը խնդրում եմ, սենց օղարեք ականջներիդ վրա պինդ, եթե որևէ մեկը հակառակ կարծիք ունի, ու հետո հանկարծ ազատ ժամանակ եմ ունեցել այդ վերջերս, երբ որ անդա հիվանդանոցներում էի, մի քանի հատ եթեր եմ նայել, չանեք նենց վերաբերվում է այն մարդկանց, ովքեր իրանց դրել են չակերտավոր բլոգերի տեղ, չանեք նենց հանկարծ, որ ձեր եթերները նայելուց մեջս միտք առաջանա ձեզ անդրադառնալ, կոչնչացնեմ, մի վարկյանում կոչնչացնեմ, լավ իմացեք, մի վարկյան կտևի ոչնչացնելս։ Հիշում եք չէ, որ Սերժ Սարգսյանը ոնց ասեց, ես քեզ սարքել եմ ինչից ինչ, հետո ինչ կսարքեմ, այդ վիճակը կարա լինի, իմ մոտը լավ է ստացվում, մի տեսակ, արագի մեջ ստացվում է։ Այս մասով այսքանը, ну надо людей воспитывать, Թերեզա ջան, բայց ես դրա ժամանակը չունեմ, որ դրանց դաստիարակեմ, իրանց մամաները ինչով են զբաղված եղել, թող դաստիարակեն։ Օֆելիա ջան, Օֆելիան գրում է, բարև Ալինա ջան, ոչ ոք իրեն չի ստիպել օգնելու, իսկ եթե օգնելա, պետքա երեսով տալու, հա, նայ, հարցը ծակում, իսկ օգնելա, որ երեսով տա, հարցը ծակում, այդ դրա համար ես ուղիղ եթերը ես արեցի, իրա ռոժը ցույց տվեցի, եւ հիմա սպասելու եմ այն տղաներին, ում ինքը օգնելա։ Արձագանք եք, տղաներ ջան, արձագանք եք, թե չէ արդեն ով իրա բանից, այդ կրավատից ընկելա, իրան բանի տեղա դրե, օգնողի տեղա դրե, ես երևի թե ձեզ օգնեմ, որ դուք օգնվեք մի քիչ, ինձ թվում է, հիմարն է։ Վաղուց ես չէի բարկացել, փորձում եմ թքած ունենալ ամեն մի հիմարի վրա, ուզում եմ եթերս ավարտեմ
Չեմ ուզում խոսամ ընտրություններից, իսկ Աստծո, որովհետև այս պահին գտնվում եմ, ես ինքս գտնվում եմ այնպիսի իրավիճակում, անկեղծ ասեմ, որ մտածելու տեղ է տալիս շատ բաներ։ Վաղը վերջի օրն է փաստաթղթեր ներկայացնելու ընտրությունների հետ կապված մեր Արարատի։ Երևի մոտ օրերս արդեն կսկսենք իրոք ընտրություններից շատ ավելի խոսալ, թեկնածուներից, կփորձեմ ով որ կհամաձայնվի հանդիպել, հարցերը ասել եմ, պետքա տամ այդ հարցերը, պարտադիր տալու եմ, եւ ոչ միայն այն մարդկանց, ովքեր առաջի համարով են գնում, նաեւ երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, զզլա տրվելու այդ հարցերը, ով եք եղել դուք մինչև 18 թիվը, 2000, ինչ կուսակցության անդամ եք եղել, ով եք եղել ընդհանրապես, ինչ եք արել, ով եք եղել դուք 18-ից հետո, ով եք եղել դուք 44-օրյա պատերազմում, եղել եք զինվոր, եղել եք կամավոր, եղել եք փախած, եղել եք շոր բաժանող Ղարաբաղցի Արցախի փախստականներին, ով եք եղել դուք, ինձ հետաքրքիր այդ 44 օրը, այդ թեկնածուներից ո՞ր մեկը ով ա եղել, շատ հետաքրքիր է, եւ իմ հետևորդներին է իհարկե հետաքրքիր, որտեղ իմ հարցերը բխում են իմ հետևորդների հարցերից։ Եվ 44 օրյայից հետո այս 1 տարվա մեջ ով եք եղել դուք։ Հարգելի առաջի համարով գնացողներ, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, 10-երորդ, բոլորը դե սպասեք, այդ հարցերը ձեզ տրվելու են։ Ովքեր էլ կհրաժարվեն պատասխանել, իհարկե ուղի եթերի ժամանակ ասելու են, որ այսինչ, այսինչանը, այսինչ կուսակցությունից հրաժարվելա պատասխանի։ Այսքանը, դեռ այսքանն է լինելու։ Կավարտեմ եթերս իմ շատ սիրելի Գևորգ Էմինի բանաստեղծության մի փոճուրի հատվածով։ Շատ մարդ շատ բան կհասկանա այս բանաստեղծությունը լսելով, վաղուց չեմ կարդացել, եթե մի բան են չլինի, կներեք, չստացվի։ Զգույշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգու տեղ չեն անում, թե դեմ դիմաց ելնեն հանկարծ, թե բարեկամ ես ու ընկեր, անց կկելանք իրար գրկած, թե դավով ես այստեղ եկել, կգլորվես ժայռերից ցած, ով եղավ քո գալու վկան, գնալդ ով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգուշ քայլեք Հայաստանում, զգուշ գործեք Հայաստանում, զգուշ խոսեք Հայաստանում։ Թեկնածուներին ավականու ասեմ, պատերը ականջներ ունեն, հավատացած եղեք, որտեղ ինչ խոսում եք, եթե ոչ կես 30 րոպե, կես ժամ, 1 ժամ հետո, ապա հաջորդ օրը տեղը հասնում, զգուշ խոսեք Արարատում, Արարատում պատերը ձայներ ունեն։